Այս ամեն ինչը թրեշային է։ Ես ճիշտն ասած, այսօր ազնվությամբ ձեզ ասեմ, էլի, նաև որպես կազմակերպության բովանդակային առումով բովանդակության համար պատասխանատու ղեկավար, ես առավոտ որ դա կարդացի, կարող պատկերացնել, որ շոկահարված է ինչպես շատ շատերը, ես երկար ժամանակ չգիտեի ոնց ես պետք է արձագանքեմ դրան, ոնց, որ կողմից արձագանքեմ, էլի մի քիչ բան է, էլի տենց նեստանդարտ իրավիճակ է։ Հիմա պայմանական օրինակ բերեմ, հա, եթե վաղը ոստիկանները փողոցում մարդ ծեծեն կամ ոստիկանները փողոցում ընդդիմադիր ծեծեն կամ չգիտեմ, ինչ-որ սենց մի հատ միջադեպ լինի, որը բազմաթիվ անգամներ եղել է, կամ գոնե մի անգամ նման միջադեպ եղել է, մենք մոտավորապես պատկերացնում ենք, թե ինչպիսին պիտի լինի մեր արձագանքը, հա։ Բայց երբ որ լինում է մի բան, որը տենց նախկինում չի եղել, ուղղակի չի եղել ընդհանրապես, դու չգիտես, դու մի քիչ քեզ կորցրած ես, դու հասկանում ես, որ սա վատ բան է, սա չպիտի արվեր։ Դու, բայց մի կողմից փորձում ես հասկանալ, թե ինչի է արվել, եւ այս առումով էլ եկեք արձանագրենք, որ կոնսենսուս չկա հասարակությունում։